Հունվարի 25-ին Գյումրու Սուրբ Պաստվածածին 7 ֆերգեկ եղեցին սովորականից ավելի մարդաշատ էր։ Կիրակնօրյա պատարագը ձեռամ տեր Շիրակ Կավա Քահանա Առաքելյանի մատուցվում էր հիշատակ հունվարի 12-ին Գյումրիում սպանված ավետիսյանների հոգիների հանգստության։ Առաջնորդական խոսքով դիմելով պատարագի ներկաներին, Շիրակի թերմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Սաճապայանը կոչ արեց հետևել Պողոս Առաքյալի խորհրդին, ուրիշների համար աղոթել և ուրիշների համար թողություն հայցել։ Սրբազանը իր խոսքում նշեց, որ մենք քրիստոնյա արժեքներ ունենք, որոնք փորձության պահին բերում ենք առաջ և ցույց են տալիս մեր իրական արժեքը։ Այսպիսի փորձությունների պարագայում մեր ժողովրդի չգիրը որ երկայությանը Yeah.
Իդեպ Ավետիսյանների Հոգեհանգստյան պատարագին իր մասնակցություն էր բերել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուի օպերայի մենեջերի Անահիտ Մխիթարյանը։ Ես այստեղ եմ, որպեսզի այսօրվա պատարագին իմ համեստ ներկայացումն ունենամ և իմ երգով հանգստություն բերեմ անմեղ զոհերի համար։ Խորապես ցավում եմ, ինչ որ կատարվեց, սա զահիրելի ողբերգություն է և Սփոփանքի դիտարանքի խոսքեր չի գտնվում ասելու, գուցե ժամանակը կլինի միակ սպեղանին։ Լուսնե Պողոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։